Toyota-ընկերությունը ընկերությունը ջրածնային վառելիքային տարերով իր Mirai մոդելը սկսել է վաճառել 2014 թվականից, մինչ այժմ վաճառվել է ընդամենը 4000 մեքենա։ Այդուհանդերձ ընկերության նախագահը ավտոարդյունաբերության ապագան կապում է ջրածնային մարտկոցներով մեքենաների հետ։ Նախ պետք է հասարակության գիտակցությունը հասցնենք ազգացնային արտանետումների նվազեցման հրատապությունը և երկրորդ ապահովենք կայուն էներգամատակարարում ապագայի համար, այս առումով ջրածնի ներուժը ահռելի է։ Վառելիքային տարով շարժիչի էներգիան ստացվում է օդու մարկա թթվածնի հետ ջրածնի այրումից։ Արդյունքում արտադրվում է էլեկտրաէներգիա, ջերմություն և ջուր, և թունավոր գազեր չեն արտանետվում։ Ջրային շարժիչի առավելությունները էլեկտրականի համեմատ ակնհայտ են։ Մեր լիցքավորումով վազքը ավելի երկար է, իսկ լիցքավորման ժամանակը նույն է, ինչ բենզինային շարժիչով մեքենաների համար։ Տեսականորեն կարծես ամեն ինչ հրաշալի է, մինչդեռ իրականում Ամերիկայում օրինակ գործում են ընդամենը մի քանի ջրածնային լցակայաններ։ Այդ խնդիրը հնարավոր է լուծել անցում կատարելով ավելի մատչելի և զանգվածային արտադրող տեխնոլոգիաների, սակայն դժվար է կանխատեսումներ անել, քանի որ մարդիկ դեռևս պատրաստ չեն հրաժարվել ավանդական մեքենաներից։ Toyota ընկերությունը մինչև 2020 թվականը նախատեսում է վաճառել ջրածնային շարժիչով 30000 մեքենա և մինչ 2050 թվականը 90%-ով կրճատել վնասակար արտանետումները։ Ամերիկայից Զայն Վաշինգտոն։